Բարեձեզ, հունիսի 7-ին կայանալիք խորհրդարանական համապետական ընտրությունների ոչ պաշտոնական քարոզարշավը բուռն ընթացքի մեջ է։ Հանդիպումներ, քննարկումներ, ընտրական օրենսգրքի առերևույթ խախտումներ, այս հիմքով բերման ենթարկվածներ, ձերբակալվածներ, քաղաքական մեղադրանքներ եւ այս ֆոնին սկսվել է նաեւ կուսակցությունների առաջադրման գործընթացը։ Առաջինը առաջադրման փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրել է կառավարող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, այդ ցուցակը գլխավորում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանը ընդգրկված չէ այդ ցուցակում։ Ինչ է սա, ժամանակավոր դադար թե հեռացում քաղաքականությունից։ Ինչ է կատարվում ընդհանրապես կառավարող կուսակցության ներսում, ինչ հավակնություններով է գնում ընտրությունների, արդյոք իրատեսական են սահմանադրական մեծամասնություն ունենալու այդ հավակնությունները, ինչու են ձերբակալվում ընդդիմադիր կուսակցության պատգամավորները եւ ընդհանրապես այս ընտրությունները ինչով են տարբերվում նախորդ 2021 թվականին կայացած ընտրություններից։ Մոտավորապես այս եւ ոչ միայն այս հարցերի մասին ենք զրուցելու առաջիկա 30 րոպեների ընթացքում։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, որտեղ համադրվում են փաստերը, կարծիքները, գնահատականները եւ կանխատեսումները։ Զրուցակիցս Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանն է։ Բարև ձեզ։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ դուք ընդհանրապես մտադրության բացակայություն կար առաջադրվելու։ Հիմա այդ մտադրության բացակայությունը դարձել է հստակ քաղաքական որոշում չառաջադրվել։ Իրական պատճառը ո՞րն է։ Իրական պատճառը շատ պարզ, ուղղակի մի փոքր դադար եմ ուզում վերցնել ակտիվ քաղաքականությունից։ Շարունակելու եք մնալ շարունակելու եմ մնալ քաղաքականության մեջ, շարունակելու եմ լինել կուսակցության անդամ, շարունակելու եմ կուսակցական գործունեությունս, ինքս Շենգավիթ տարածքային կառույցի խորհրդի անդամ եմ, մասնակցելու եմ քարոզարշավին, բայց առաջիկա 5 տարիների ընթացքում որոշեցի պատգամավոր չլինել, ակտիվ քաղաքական գործունեությամբ չզբաղվեմ, միգուցե 31 թվականին նորից առաջադրվեմ որպես պատգամավորության տեխնաց։ Իսկ եթե ակտիվ քաղաքականությամբ չեք զբաղվելու լինելով կուսակցության անդամ առաջիկա 5 տարիներին, ընտրություններից հետո որտեղ ենք տեսնելու ձեզ, ինչով եք զբաղված լինելու։ Դեռ չունեմ որոշում ընտրություններից հետո ինչով կզբաղվեմ, բայց ուզում եք հանգիստ մի քիչ արդեն ասեցի, ակտիվ քաղաքականությունից ուզում եմ մի փոքր դադար վերցնել, հանգիստ վերցնել, հետո միգուցե վերադառնամ ակտիվ քաղաքականություն։ Եկեք ավելի անկեղծ խոսենք, ձեր անունը տարիներ շարունակ կապված է եղել իշխանության ամենավերին օղակների հետ, ոչ միայն քաղաքականությամբ զբաղվելու, ազգային ժողովի պատգամավոր լինելու, ազգային ժողովի պատգամավորի մանդատ ունենալու, այլ նաև անձնական ընտանեկան կապերով պայմանավորված։ Արդյոք այնինչ տեղի ունեցավ ձեր քրոջ Տիկին Աննա Հակոբյանի ընտանեկան անձնական հարթության մեջ ազդեցություն չի ունեցել ձեր որոշման վրա։ Նախ որոշումս կայացրել եմ շատ ավելի վաղուց, քան այդ ձեր ասած իրադարձությունները, իսկ որոշումը ինչ իրադարձությունները ինչ ազդեցություն ունեցան իմ քաղաքական գործունեության եւ առհասարակ իմ գործունեության վրա, որևէ ազդեցություն չեն ունեցել, ես շարունակել եմ ապրել նույն կյանքով, ինչպես ապրում էի մինչև ձեր ասած իրադարձությունները։ Իսկ ինչ կասեք այն մարդկանց, ովքեր որ համարում են, որ այս երկուսը իրար հետ փոխկապակցված են, ընտանեկան անձնական եւ քաղաքական ձեր որոշման հետ կապված։ Երկար ժամանակ նախ նորից եմ կրկնում, որոշումը իմ կայացած որոշումը չի կարող որևէ ձևով կապ ունենալ այդ իրադարձությունների հետ, մի պարզ պատճառով, որովհետև ես նորից եմ կրկնում, այդ իրադարձություններից մոտ 1 կամ 2 ամիս առաջ ես արդեն կամ 1.5 ամիս առաջ ես արդեն հրապարակային հայտնել էի իմ որոշման մասին, այնպես որ կապ այդտեղ չկա, ուղղակի 0 կապ։
Ինչ վերաբերում է, որ փորձել են տարիների ընթացքում իմ գործունեությունը պայմանավորել այդ Ձեր քրոջ հանգամանքով, իմ քրոջ եւ իմ պեսայի հանգամանքով, խնդրեմ, որևէ բան իմ կյանքում չփոխվեց։ Ես նույն ձև շարունակեցի եւ շարունակում եմ աշխատել, իմ թիմակիցների հետ շարունակում ենք մեր աշխատանքը անել, այնպես որ ես ինձ ավելի շատ միշտ տեսել եմ եւ հիմա էլ եմ տեսնում ԿՊ կուսակցության անդամ քաղաքական իմաստով։ Ձեր քույրը հիմա ինչով է զբաղվում։ Իմ քույրը աշխատում է Իմ քայլի հիմնադրամում, տնօրենն է, Իմ քայլի հիմնադրամի տնօրենն է։ Իսկ հնարավոր է ստացվի այնպես, որ քաղաքական ներգրավվածություն ունենա, թեկուզ ասենք այդ նախընտրական շրջանում հայտարարությունների տեսքով։ Իմ քույրը շատ քիչ է, գրեթե չի զբաղվում քաղաքականությամբ։ Ինքը սիրում է իր աշխատանքը եւ զբաղվում է իր աշխատանքով եւ ընդհանրապես քաղաքականությամբ գրեթե չի զբաղվում, լինում են դեպքեր անգամ, երբ ինքը ինձ որևէ քաղաքական պաշտոնյայի անուն է տալիս, վարձնում է օրինակ իսկ ով է ինքը։ Այդ աստիճանի ինքը հետաքրքրված չի քաղաքականությամբ, հա։ Հասկացա։ Չնայած ցուցակային փոփոխություններին, հիմա արդեն անցնենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, չնայած ցուցակային որոշ փոփոխություններին, այդուամենայնիվ թիմը ամբողջությամբ նույնն է, ինչ որ նախորդ ընտրությունների ժամանակ էր։ Չի ասի նույնն է, բավականին նոր դեմքեր կան ցուցակում, եթե վերցնենք առհասարակ ամբողջ ցուցակում նոր դեմքերը շատ են, առաջին այսպես ասած անցողիկ տեղերում նույնպես բավականին նոր անուններ կան, բայց մեր թիմն է։ Կուսակցության նոր դեմքերով նույնպես։ Կուսակցության ներսում թևերի մեջ մրցակցություն Մեր կուսակցության ներսում թևեր չկան, չեն եղել մի պարզ պատճառով, որովհետև մեր կուսակցությունը այն եզակի բացառիկ կուսակցություններից է, որ մեր կուսակցության նախաձեռնող, մենք ունենում ենք նախաձեռնողի նիստ, այդ նիստերի ժամանակ մի քանի անգամ մեր կուսակցության վարչության նախագահն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ մեր կուսակցությունում չկան այնպիսի թեմաներ, որոնց մասին չի կարելի խոսել։ Այսինքն մեր կուսակցությունը բաց կարող է յուրաքանչյուր թեմայով արտահայտվել։ Հետևաբար այն թևեր բաժանվում են այնտեղ, այն կուսակցություններում, այն թիմերում, որտեղ որ կան թեմաներ, որոնք տաբու են, որոնց մասին չի կարելի խոսել։ Մեր կուսակցությունում այդպիսի թեմաներ ընդհանրապես գոյություն չունեն։ Ամեն ինչի մասին կարելի է խոսալ, այնպես որ չկան, մենք չունենք տարբեր թևեր կուսակցության ներսում։ Այս ընտրությունները ինչով են տարբերվում 2021 թվականի ընտրություններից։ 2021 թվականի ընտրությունները արտահերթ ընտրություններ էին, 2021 թվականին հայտնի պատճառներով վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական էր ներկայացրել եւ մարդիկ գնացին մասնակցին ընտրություններին նաեւ դրանով իրենց գնահատականը տվեցին բոլոր այն այդ ժամանակվա խոսույթներին, որ դավաճան, թուրք իրենք 2021 թվականին բացի իրենց ընտրությունը կատարելով նաև իրենք քաղաքացիները գնահատեցին այդ խոսույթը եւ այդ այսինքն կային ուժեր, որոնք մենց վարչապետ Փաշինյանի մեր թիմին դավաճան եք, թուրք եք, հող եք հանձնում, տվեցին իրենց գնահատական։ Այս ընտրություններին մարդիկ արդեն գնում են շատ կոնկրետ քվեարկելու մեր ծրագրերի, գոնե մենք ծրագիր ենք ներկայացրել
եւ մեր կարգախոսն է տեր կանգնիր խաղաղությանը եւ մարդիկ գնալու են ընտրեն խաղաղություն թե օրինակ պատերազմ եւ ոչ միայն դա առաջնահերթություններից է մարդիկ գնալու են իրենց ձայնը տան մեր սոցիալական ծրագրերին, որոնք մենք սկսել ենք, որոշները արդեն ավարտել ենք, օրինակ պարտադիր բժշկական ապահովագրությունը, թոշակների բարձրացման հետ կապված, որը պետք է լինի շարունակական եւ այսպես, այսինքն այս ընտրությունները ավելի շատ քաղաքական ընտրություններ են, իսկ 2021 թվականին բացի քաղաքական թիմ ընտրելը մարդիկ իրենց գնահատականն էին տալիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի պատերազմի եւ հետպատերազմյան իրողությունները։ Հասկանալի է, այս ամեն ինչով հանդերձ ձեզ համար ավելի բարդ ու դժվար էր 21 թվականին թե հիմա։ Դե այն ժամանակ ասում եք պատերազմից հետո մարդկանց տրամադրվածություն, չգիտեմ, իրավիճակը բոլորովին այլ էր։ Հիմա էլ ցանկացած իշխանություն տարեստարի օրորի ինքը վարկանիշի անկում ապրում է, ուզեք թե չուզեք։ Մենակ միայն ձեր իշխանության մասին չի խոսքը ընդհանրապես։ Հիմա այս ամեն ինչի հետ դնում ենք նժարի վրա, որ ընտրություններն են ձեզ համար ավելի հեշտ, որը ավելի բարդ։ Ես չէի ասի դժվար կամ բարդ, ես ուղղակի կասեի, որ 2021 թվականի ընտրությունները մեզ էլ էր պետք, որպեսզի մենք ընդհանրապես հասկանանք մենք շարունակում ենք լինել լեգիտիմ, միգուցե մենք կորցրել ենք մեր լեգիտիմությունը, մենք 2018 թվականին, այո, մեզ ընտրել են, քվեարկել են, բայց հայտնի իրադարձությունների մասնավորապես աղետալի պատերազմից հետո միգուցե մենք կորցրել ենք մեր լեգիտիմությունը եւ ժողովուրդը մեզ այլևս չի ընտրում, չի վստահում եւ մեզ համար շատ կարեւոր էր եւ մենք նաեւ դա էր պատճառը, որ գնացինք արտահերթ ընտրությունների, որ հասկանանք վերջ-վերջո մեզ կշարունակի վստահել Հայաստանի Հանրապետության քաղաքացին, թե այլևս իսկ այս ընտրությունները դժվար են, բարդ են, որովհետև արդեն մենք ունենք ձեռք ենք բերել արմատներ ենք խրել հողի մեջ, որպեսզի լինենք ինքնիշխան պետություն, բայց ինչպես տեսնում ենք, տարբեր արտաքին միջամտություններ են լինում, ովքեր չեն ուզում, որ մենք արմատավորվենք որպես ինքնիշխան սուվերեն պետություն, ապրենք խաղաղության մեջ, դժվար են, եթե դուք այդպես եք հարցադրում անում, դժվար են դրանով, որ պետք է այս փուլում կարողանանք եւ մենք վստահում ենք մեր ժողովրդի եւ գիտենք, որ ժողովուրդը ճիշտ ընտրություն կկատարի, որովհետեւ 100-ամյակներ սպասված խաղաղությունը վերջապես եկել է եւ արդեն դարձել է իրականություն։ Նրան պետք է ուղղակի խնամել եւ տեր կանգնել։ Եվ մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդը տեր կկանգնի ձեռք բերված խաղաղությանը։ Ես որ հասնում էի 2021-ին էր ավելի հեշտ կամ բարդ, թե 2026-ին նրա համար նաև որպեսզի պատկերացնենք, թե որքանով է իրատեսական սահմանադրական մեծամասնություն կազմելու ձեր հավակնությունը։ Սահմանադրական մեծամասնություն կազմելու ես չեմ թաքցնում, ես ինքս ունեմ իմ կանխատեսումը, ինչ է, չգիտեմ, երբեմն բարձրաձայնում եմ, ես կանխատեսում եմ, ես այդպիսի զգացողություն ունեմ, որ մենք ընդհանուր մինչև 60% այս ընտրություններում վստահության քվե ենք ստանալու մեր ժողովրդից։ Իսկ կուսակցության մեջ դիտարկվում է նման սցենար, որ քաղաքացիական պայմանագիրը չասենք բարդվում է, բայց միայնակ չի կարողանում իշխանություն ձևավորել։ Մենք մեր քննարկումները հիմնականում վերաբերում են սահմանադրական մեծամասնությանը։ Ոչ միայն, այլ որքան հնարավոր է
շատ վստահության քվե ստանանք մեր քաղաքացիներից։ Լավ, հիմա կանք արդեն ընդդիմադիր դաշտ եւ քիչ առաջ ձեր ակնարկած քաղաքական ուժերին, ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում, նախ սկսենք ամենաթարմ եւ ամենաաղմկահարույց իրադարձություններից։ Մի քանի օր առաջ հաղորդագրություն եղավ այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության երկու անդամներ բերման ենթարկվեցին, ձերբակալվեցին, հետո ազատ արձակվեցին։ Մեկը կարծեմ թե ընտրական օրենսգրքի հետ բարեգործության արգելքներ խախտել, մյուսը հավաքներին մասնակցելու հետ կապված եւ այսօր եւս ըստ իմ ունեցած տեղեկությունների 15 մարդ բերման են ենթարկվել, չգիտեմ առայժմ դեռ ձերբակալվեցին, դե ազատ արձակվեցին։ Ինչ է կատարվում ձեր գնահատմամբ, սրանք զուտ իրավական գործընթացներ են, թե այդուամենայնիվ նաեւ քաղաքական բաղադրիչ կա։ Փոքր դատարից հետո շարունակենք, կվերադառնանք վարքյաններ անց։ Հիշեցնեմ, սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ, մենք խոսում ենք մեծ հաշվով առաջիկա խորհրդարանական համապետական ընտրությունների մասին, առաջին հատվածում մենք խոսեցինք ձեր չառաջադրման պատճառների եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հավակնությունների հնարավորությունների մասին, հիմա անդրադառնանք արդեն ընդդիմադիր դաշտում եւ ամենաառաջին հերթին աղմկահարույց իրադարձությունները կապված ձերբակալությունների հետ մի քանի օր առաջ 2 հոգի, այսօր 15 հոգի։ Ձեր գնահատմամբ ինչ է կատարվում, սրանք միայն եւ ընդամենը իրավական գործընթացներ են, թե քաղաքական բաղադրիչ կա։ Ես որևէ քաղաքական բաղադրիչ չեմ կարող տեսնել այս գործընթացներում, որովհետեւ զուտ իրավական գործընթացներ են, որովհետեւ համապատասխան մարմինները հրապարակում են ձայնագրություններ, որտեղ մարդիկ մեկ այլ մարդու շահագրգռում են որպես բարեգործություն, հա, ենթադրում եմ, նվիրել հեռուստացույց եւ այդ մարդը ասում է ինձ մենք տելևիզոր ունենք, կլինի դրա փոխարեն փողը տակ։ Եվ համապատասխան իրավամարմինները անում են իրավական գործողություններ, որովհետև կա սահմանված կարգ, որ ընտրությունների օրը հայտարարությունից հետո չի կարելի որ կուսակցությունները կամ կուսակցությունների հետ փոխկապակցված այլ կառույցներ զբաղվեն բարեգործությամբ, իսկ մենք տեսնում ենք բոլորովին այլ պատկեր, որ նրանք շարունակում են խախտել օրենքը եւ ինչ ցանկանում են մնալ անպատիժ չի կարող լինել։ Այդ թող եթե այդքան ուժեղ են, թող այդ ուժեղներից մի քանիսը իրենք վերցեն հեռախոսները, զանգեն, այդ զանգերը կատարեն, այլ ոչ օրինակ մանկահասակ նորածին երեխա ունեցող կնոջը դրթեն հանցագործության։ Կամ եթե այդքան ուժեղ են, թող գնան հաղորդում տան, ասեն մենք ենք ստիպել կամ խնդրել կամ հորդորել, կամ թող ուղիղ եթեր մտնեն ուժեղ ձայնով խրոխտ հայտարարեն, որ այդ իրենք են խնդրել, որ մարդը զբաղվի օրենքի խախտումով, չէ, իրենք ուղղակի ասում են մանկահասակ երեխա ունեցող կնոջը տարել են բերման են ենթարկել, ձերբակալել են։ Ներողություն, որ շատ վատ փաստարկ է, այսինքն եթե մարդ ունի մանկահասակ երեխա եւ չգիտեմ թմրանյութ է վաճառում, իրան չձերբակալեն, որովհետեւ ունի մանկահասակ երեխա եւ թույլ տան, որ շարունակի թմրանյութ վաճառել, որպեսզի մեկ այլ մանկահասակ ունեցող ինչ որ մեկը թմրանյութը օգտագործի գնա տուն վնասի իր երեխային։ Դա ուղղակի ծիծաղելի փաստարկ է, որ եթե օրենք եք խախտում, միգուցե արժեր որ զգուշացնեն այդ կնոջը կամ այդ կանանց, որ այս փուլում չի կարելի
օրենք խախտել, ընդհանրապես չի կարելի խախտել, բայց այս փուլում նման գործողությունները դա օրենքի խախտում է։ Չէ։ Ոչինչ չեն արել, հետո գնացել թաքնվել են այդ կնոջ եւ իր մանկահասակ երեխայի հետևում, փորձում են իրենց օրենքից դուրս ճանապարհով ձայներ կորզեն իրենց ուժեղ կուսակցության համար։ Ես նշեցի 2 օր առաջ, 2-3 օր առաջ 2 հոգի, այսօր 15 հոգի, այս գործընթացը ուժ կարող է գնալ, մինչև ուժ կարող է շարունակվել եւ ինչի կարող է բերել։ Կարող է հարցականներ առաջանան ընտրություններին։ Ես չգիտեմ, դա նույնպես իրավապահ մարմինների եւ համապատասխան կառույցների ուշադրությանը պետք է արժանանա եւ իրենք պետք է այդ հարցին լուծում տան, բայց ես կարող եմ ասել, որ շատ վատ տենդենց է։ Ինչ որ մեկը գնում է նույն Գյումրու քաղաքապետը շատ կոնկրետ կաշառքի վրա ձայնագրությունը հրապարակում են, շարունակում են ասել քաղաքական հետապնդում։ Ես հաջորդի դրան պետք է այս կանայք զանգել են օրենքի խախտումով մարդկանց բարեգործություն են առաջարկում, ասում են քաղաքական հետապնդում։ Ժորժ ջան, մի արեք, որևէ կներեք, էլի Նարեկ Կարապետյանի կամ չգիտեմ, իրենց ովքեր կան, մի քանի հոգի էլ կան, ակտիվ այսպես եթերներ են մտնում, բայց իրենցից որևէ մեկին ինչի չեն ձերբակալում կամ տանում ինչ որ քննչական գործողությունների։ Կարող է նրա համար, որ իրանք օրենք չեն խախտում։ Կարող է, չէ՞։ Բայց ինչի են թողնում, որ իրանց մանկահասակ երեխա ունեցող կանայք օրենք խախտեն։ Բայց եթե քաղաքական հետապնդում այդ կուսակցության այդ տղան Նարեկ Կարապետյանը ինչի չի հետապնդվում, քաղաքական հետապնդման ինչի չի ենթարկվում։ Որովհետև օրենք չի խախտում։ Ինչի է մանկահասակ երեխա ունեցող կինը հետապնդվում, որովհետև օրենք է խախտում։ Շատ պարզ։ Մի արեք, չեք հետապնդվի։ Ղուկասյան Վարդանիկը չասեր գնա վերու այդ $2000, չեն ձերբակալի։ Գնում են կաշառք են բաժանում, կաշառք են ուզում վերցնեն, գնում են իրավապահները, ասում են քաղաքական հետապնդում ասա։ Հիմա այս դեպքի հետ կապված քաղաքական ճնշումների որևէ տար չկա այդտեղ։ Դուք ինքներդ գնահատեք, այդտեղ քաղաքական ճնշման տար կա, այսինքն Նարեկ Կարապետյանի վրա որևէ ճնշում չի գործադրվում, ինչու, որովհետև ինքը օրենք չի խախտում, այլ այս կնոջ վրա կամ մեկ այլ կնոջ վրա կամ մի քանի հոգու կամ 10 քանի հոգու հիմա ես քիչ առաջ այստեղ գալուց առաջ լսում եմ այդ ձայնագրությունը, որ ասում է, հա ինչ այսքան վախտում 300,000 կարա աշխատեիր, այսինքն այդ ակնհայտ մարդկանց գումարով շահագրգռում են, սա էլ ասում է, սրան գրանցել եմ գյուղի շտաբում, վրես զանգեցին ջխայնացան, ասեցին ինչ ես քո շտաբին, ասում է 200,000 գրանց է, նրանց 100,000 տվե, ասին, սենց բաներ են անում, հետո կներեք, գնում, տեսեք էլի, այս գործիքակազմով, այս մարդիկ գնում են, մասնակցում են մեծ այդ ընտրություններին, ստանում են իրենց պատկերացրածից տասնապատիկներ, հարյուրապատիկներ անգամ քիչ քվե կամ չեն ստանում քվե, հետո սկսում են ատել այս ժողովրդին, հետո սկսում են իրենց չընտրողներին ատել, սկսում են ասել ժեղ, Ժորժ ջան, ասենք մի հատ դաշտը հանգիստ թողեք, տեսեք ձեր հանրահավաքին կամ ձեր ազգային ժողովի դիմաց ցույց էին կազմակերպել, լրագրողը գրեթե ում մոտենում էր, մեծ մասին մոտենում էր, ասում էր ինչի եք այստեղ, ասում էր մարդ են սպասում, հեսա գալիս է գնամ։ Այն մեկին ասում էր
ակցիային եք մասնակցում, ասում է ինչ ակցիա, ասում է Սամվել Կարապետյանը, ասում է Սամվել Կարապետյանը ով է։ Այսինքն մարդկանց կամ գումարով կամ ինչ որ ձևով շահագրգռում են, որպեսզի կան այդ մարդիկ մասնակցեն իրենց հանրահավաքներին կամ իրենց շտաբերում աշխատեն, առանց իմանալու, օրինակ Սամվել Կարապետյանն ով է, հետո ընտրություններին ստանում են չնչին վստահության քվե կամ անվստահության, այստեղ կարելի ասել, հետո սկսում են ատել ժողովրդին, որ իրանց չընտրեցին։ Շուտ դաշտը հանգիստ թողեք։ Մի հատ հանրահավաք արեք, ավտոբուսներով մարդիկ մի բերեք։ Դուք ինքներդ տեսեք ձեր հանրահավաքին ինչքան մարդ կգա, ձեր ազգային ժողովի դիմացի անցկացվող ակցիային ինչքան մարդ կգա, ինքնական, գաղափարի համար, այլ ոչ թե որ գան խուսափեն, որ հանկարծ իրանց չնկարեն։ Իսկ դրա հետ զուգահեռ վարչապետը օրեր են լինում, որ 4-5-6 ժամ ուղակի ուղիղ եթերի տակ շփվում է քաղաքացիների հետ։ Դե վարչապետը կասկածի տակ է դնում այդ կուսակցությունների հայտնվելը մի քիչ չափազանցություն չի տա, թե նախընտրական ինչն է կասկածի տակ դնում։ Որ ասում է ժողովուրդը որևէ պատճառ չունի այդ ուժերին քվեարկելու։ Չէ, ես կրկնեմ եւ ձեզ հարցնեմ։ Օրինակ ժողովուրդը ինչ պատճառ պետք է ունենա քվեարկելու պատերազմի եռագլուխ կուսակցությանը։ Ինչ պատճառ պետք է ունենա քվեարկի Ռոբերտ Քոչարյանի օգտին, հետեւաբար նաեւ Դաշնակցության, ինչ պատճառ պետք է ունենա քվեարկի Գագիկ Ծառուկյանի օգտին եւ հայտնի Նոյան եւ ինչ պատճառ պետք է ունենա քվեարկի ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանի օգտին։ Պատճառը կասեք։ Չէ, հարցերը ես տամ, էլի։ Հա, բայց ես էլ ռետորական հարց եմ, հա, ինչի պետք է։ Օրինակ պետք է քվեարկեն այդ ուժերի օգտին, որ էլի շարունակեն այդ մարդիկ ապօրինի հարստանալ, որ այսօր Ռոբերտ Քոչարյանը դատախազությունը Ռոբերտ Քոչարյանից պահանջում է $200 միլիոն գույք, որ այդ 200 միլիոնը էլ չպահանջի դատախազությունը եւ այդ 200 միլիոնը դառնա 400, հետո 800, հետո եւ այսպես շարունակ։ Դրա համար ժողովուրդը գնա քվեարկի այդ կուսակցությունների օգտին, թե գնա քվեարկի, որ օրինակ ժողովուրդը բողոքի ձայն բարձրացնի եւ մարտի 1-ի նման 10 հոգու գնդակահարեն Երևանի փողոցներում։ Դրա համար գնան քվեարկեն այդ ուժերի օգտին։ Թե օրինակ Սամվել Կարապետյանի ուժի օգտին քվեարկի, ով ընդհանրապես երկար, այսպես ասած, թեմա էր դարձել, հա, իր չխոսելը եւ իր արհեստական բանականությամբ խոսելը, վերջապես այդ երկար այդ թեման արծարծվելուց հետո կոտրեց այդ բանը եւ 20 դուբլանոց եւ էլի ինչպես տեսանք դժվարությամբ խոսեց այդ մի քանի նախադասությունը։ Ռուսաստանի հետ կոնֆլիկտ ստեղծելու փորձ է արվում։ Ով է անում, ինչպես է անում։ Վարչապետը 3 կարծեմ 3 էր։ Նստարան ժողովում պատասխանեց այդ հարցին, որ կան ուժեր, որոնք փորձում են սեպ խրել եւ կոնֆլիկտի տանել, բայց ինչպես տեսնում եք, մենք շատ լավ հարաբերություն ունենք Ռուսաստանի հետ։ Դա ինչպես է արտահայտվում այդ կոնֆլիկտ ստեղծելու գործողություն կա ինչ-որ թե գնահատական է բարձրապես։ Չէ, գնահատական չի, իրենց գործողություններն են դրան բերում, բայց դրանք ակնհայտ են։ Ինչ կասեք քվեարկության արդյունքների մասին մոտավոր հա խոսեցինք գնահատական ձեր ակնկալիքները, հետընտրական ինչ-որ զարգացումներ ակնկալում եք, ձեր գնահատմամբ կարող են լինել, թե չեն կարող։ Զարգացումներ 2018 թվականից հետո երևի թե չեն եղել։ Հա։ Մի պարզ պատճառով, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ չեն կեղծվում եւ Հայաստանի Հանրապետությունում
ժողովուրդն է ընտրում, թե առաջիկա 5 տարիներին ովքեր են կառավարելու մեր երկիրը։ Բացառում եք, որ ես բացառում եմ, որ ընտրությունները կարող են կեղծվել, ընտրությունները 2018 թվականից հետո չեն կեղծվել, 2021 թվականին դուք ասում եք ինչով էր տարբերվում, ինչով էր դժվար, եւ անգամ այդ ծանր իրավիճակում մենք չենք կեղծել ընտրություններ, որովհետեւ մեզ համար կարեւոր է, որ մենք այսօր հասել ենք խաղաղության, որովհետեւ մենք ունենք լեգիտիմություն։ Մեր ժողովուրդը մեզ ընտրել է։ Եթե մենք չունենայինք, մենք այսօր չենք կարողանա հասնենք այս խաղաղությանը։ Մենք այսօր չենք կարողանա Ամերիկայի Միացյալ Նահանգներում խաղաղության պայմանագրի նախաստորագրում ունենալ, որովհետև ժողովուրդը մեզ պատվիրակել է դա եւ ընտրել է։ Այնպես որ մեր այսօրվա բոլոր ձեռքբերումները դա մեր երկրում ազատ ընտրությունների արդյունքն է։ Եվ մենք եթե 2021-ին չենք գնացել ընտրություններ կեղծելու ճանապարհով, հիմա երբ որ մենք արդեն բերել ենք խաղաղություն, հիմա երբ որ մենք ինչի պետքա գնանք ընտրություններ կեղծեն, ընդհակառակը մենք պետքա ամեն ինչ անենք, որ ամեն ընտրություն մեր ժողովրդի ներսում ամրապնդի, որ երբեք այլևս վերադարձ անցյալի չի լինելու, որ մեր ժողովրդի ներսում, մեր հետագա սերունդների ուղեղում ուղղակի ընտրություններ կեղծել, երբ որ մարդիկ սկսեն զարմանալ, իսկ դա ինչ է, ինչպես կարելի է ընտրությունը կեղծել։ Մենք պետք է հասնենք դրան, որ մեր սերունդները թարս աչքով նայեն մեզ, որ մենք ասենք մեր ժամանակ ընտրություն էին կեղծում։ Մենք պետք է դրան հասնենք, եւ այդ ժամանակ արդեն մենք կապրենք բոլորովին այլ երկրում։ Իհարկե մենք հիմա էլ արդեն ապրում ենք բոլորովին այլ երկրում։ Եթե սրանից մի քանի տարի առաջ 2008 թվականին այս մասին խոսվել, մարդիկ ես շատ լավ հիշում եմ, երբ որ մարդկանց ասում էիր ընտրություն, մարդիկ ինչպես էին արձագանքում։ Դե լավ ախպեր, ամեն ինչ որոշված է, իմ կարծիքը ով է հաշվի առնում, մեկը իրանք, իսկ այսօր մարդիկ արդեն իրանք գիտեն, որ իրանք են ընտրում։ Մենք արդեն ուրիշ հասարակություն ունենք։ Մարդիկ գիտեն կուսակցությունները, գիտեն, որ ընտրություններով հնարավոր է։ Արդեն Ռոբերտ Քոչարյանը գիտի, որ մարդիկ են ընտրում իշխանություն։ Արդեն Ռոբերտ Քոչարյանն է համակերպվել այդ մտքի հետ։ Քարոզչություն է անում։ Արդեն Սերժ Սարգսյանն է համակերպվել այդ մտքի հետ, որ մարդիկ են ընտրում։ Չի մասնակցում ընտրություններին, որովհետև գիտի չի անցնելու։ Այն մարդը, որ ասում էր, ինչքան ես ուզում, այնքան է կխփեմ, այսօր համակերպվել է այն մտքի հետ, որ այդ մարդիկ, ովքեր ըստ իրեն պետք է գնան եւ ինքը ինչքան ուզեր այդ մարդկանցով խփեր, իրեն մերժել են եւ քաղաքականապես խփել են գլխին եւ այսօր իրենք չեն առաջադրվում, որովհետեւ համակերպվել են այդ մտքի հետ, որ մարդիկ են ընտրում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են ընտրում։ Մենք հարցել տամ ժամանակը սպառվել է, մեկ հարցել տամ ու ավարտենք, իսկ այս քվեարկությունից ընտրություններից հետո քաղաքական դաշտում դերակատարների ինչ փոփոխություն կլինի։ Ընդդիմադիր դաշտում նկատում եք։ Դե ես նորից հուսամ եւ ես ինքս էլ պատճառ չեմ տեսնում, որ պետք է մարդիկ գնան եւ պատերազմի եռագլուխ կուսակցությանը քվեարկեն, որովհետեւ որևէ պատճառ չեմ տեսնում եւ նորից եմ կրկնում, քվեարկեն, որպեսզի փողոցներում նորից մարտի 1 տեսնենք, քվեարկեն այդ մարդկանց օգտին, որպեսզի դատախազությունը դադարեցնի $200 միլիոն գողացված գույք վերադարձնի պետությանը եւ դրա փոխարեն 200 սարքեն, որևէ առիթ չեմ տեսնում, որ մարդիկ գնան քվեարկեն եւ տեսնում եմ դրա արդյունքում առողջացում, որ եթե դաշտում եւ հատկապես խորհրդարանում չլինեն
այս պատերազմի երրագլուխ կուսակցությունը չհայտնվի խորհրդարանում, այնտեղ կլինեն շատ ավելի որակյալ ընդդիմություն մենք կտեսնենք, ովքեր չեն նաև չեն գա դահլիճ, գրանցվեն եւ դուրս կան չմասնակցեն նիստին մենակ դրա համար, որ բացակա չստանան։ Այլ կտեսնենք որակյալ ընդդիմությունը, ովքեր կգան, կմասնակցեն նախագծերի քննարկմանը եւ կմտածեն իրենց ընտրողների շահերի մասին, այլ ոչ օրինակ իրենց առաջնորդի, գրպանի եւ ընտանեկան շահի մասին, թե ինչպես անեն, որ իրենց առաջնորդի գրպանին հանկարծ չկպնեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Ներքաղաքական պայքարը գնալով ավելի ու ավելի սրվում է։ Այսօր մենք փորձեցինք շոշափել եւ հասկանալ, թե ինչ է կատարվում կառավարող կուսակցության ներսում, ինչպիսին են կառավարող կուսակցության հավակնությունները եւ հնարավորությունները, ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում, իսկ թե ինչպիսին կլինեն քվեարկության արդյունքները, դա կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ որը պարզ կլինի արդեն հունիսի 7-ին 8-ին։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում եմ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, լավ մնացեք, կհանդիպենք։